Ողջույն։ Բարև ձեզ։ Դեկտեմբերի 12-ն, հա՞։ Ես Սասի մոտ ենք։ Բաղրամյանն է։ Բաղրամյան փողոցի վրա։ Բաղրամյանի վերջնա։ Ես այն ուղությամբ մի հատ գնամ, մինչև Անահիտը մտնի խանութ։ Գնա, Անսու ջան, դու։ Եկա։ Ստեղ մետրոյի շենքներ, հա, ուպրավլենիի։ Չգիտեմ, հիմա նույն բանն է, թե ուրիշ բանն է։ Ես մասը սենց դրպակներ են, տարբեր սարքել։ Դեն վերևը բնակելի շենքերն են, սովետի վաղթվա։ Ու ես հակառակ ուղղությամբ բարձրանամ։ Ստեղ փողոց, հա՞, բայց անունը չեմ հիշում։ Այդ փողոցում կոշկակար Արմենն է։ Սենց գնացել եմ մի անգամ։ Իգի մոջիկ, սեց մագազինով է գրուշըք։ Այ մասիսը գրում էր, լավ չի, որ անընդհատ փոխվում է, ստեղ էլ այլի փոխվել։ Ես կոմենտում պատասխանել էի, կարծում, չեմ կարծում, որ վատ է, որտև, դե ինչ որտեղ անցողական պերիոդ է մեր մոտ, մարդիկ տարբեր բաներ են փորձում, հետո հասկանում են, որ դա իրանցը չի, իսկ ով որ ճիշտ է ընտրում, արդեն մնում է երկար։ Ստեղի միջալուց շատ ուժեղ է փոխվել։ Ես համարյա բոլորը անծանոթ է։ Ես կոշիկը ոնց որ թե կար։ Ստեղ կանֆետի լավ խանութ կար, հիմա չկա։ Ես ինչ ա, սեքս շոփ, հա՞։ Չէ, պահանջվում է վաճառողուհի։ Ես դե ծանոթ է արդեն ձեզ ես երևույթը, սենց տանջած աստիճաններ, ով ոնց կարաց է խծկվելը։ Դիմա հարդարում, մետրո կարաոկե, հետաքրքիր, ուպրավլենի չի կարող պատահի մնացած չլինի, չէ, մետրոյի, այդ շենք ինչ որ տխուր լուսամուտներ ունի։ Հա չէ, նայեք, օրինակ ես կանֆետների խանութը ահագին ժամանակա, կարող է նույնիսկ մի 10 տարի արդեն։ Նենց որ ով իրան արդարացնում է, մնում է։ Ես արդեն երկրորդ դեղատունն ենք հանդիպում ստեղ։ Այդ գերեզգության սրա, դիմա հարդարումը համարեցին, որ քիչ է։ Շունիկով տիկին։ Ու ես տակադան իհարկե ստեղից տխուր է նայվում, բայց դե ես կարծում եմ ֆունկցիոնալ հավ Ռոյալ Կանին
ամեն ինչ ընտանի կենթանիների համար։ Դե գնանք դեպի հրապարակ, տպագրություն բաժակների և շապիկների։ Շապիկները ինչ կարող ունեն։ Չհասկացա ճիշտ ասած լավ։ Մեն կողմից եկանք, ես արդեն Երևանի համար էլ շատ էլի գեղեցկության սրահը։ Օպտիկա, այստեղ միշտ ապրանքներ էին վաճառում, Միրգ, Բանջարեղեն և այլն, ներքև չեմ իջնի, ներքևում ավելի աշխույժ է իհարկե, ամեն տեսակի առևտուրը։ Այս ենց է, Բարեկամություն հրապարակը։ Ստեղից Կիևյան փողոցն է սկսվում, ես է Կիևյանը դեպի ներքև, ստեղ կանգառն է, այսօր երեքշաբթի է, չէ՞։ Այստեղ հիշում եմ տկանի խանութ էր, հիմա այդ Գուդվինն է, որը ինչքան բացատրեցին, չհասկացա ինչա։ Երևի չեմ ուզում հասկանամ էլի, չէ՞։ Սենց հրապարակ, են փողոցն է դեպի Մերգելյան ինստիտուտ է գնում, բայց իհարկե հիմա այս հրապարակը ավելի հայտնի է դառել իր ստորգետնյա առևտրական կենտրոնով, որը առաջիններից մեկն էր Սովետից հետո, ու ընդեղից Քոչար փողոցն է սկսվում։ Ինձ թվում է հետ գնանք Անահիտ Ուրվորայա, դուրս կգա խանութից։ Այս շենքի տակ էլ է, նայեք մեր Մասիվի նման Ծիրան սուպերմարկետ։ Այստեղ Հայաստան հանրախանութներ, տերերը հայրապետյաններն էին, բայց հիմա չկան, BMW-ն էր իրանցը, հետ հիմա Ծառուկյանինն է, այ Արարատ հյուրանոց կա անդեղ BMW-ի կողքը, Սունդուկյանի դիմացը, չգիտեմ դա իրանցն է մնացել թե չէ, Հովիկը մահացավ ու դրանից հետո ինչ-որ մի տեսակ Հայրապետյան եղբայրներ էին, տոնավաճառն էլ էր իրանցը, այստեղ հիսա, մութը աչ Երևան, տոնավաճառ, սուպերմարկետ, չգիտեմ էդ մնացել է իրանցը, թե չէ, մի խոսքով տեղյակ չեն, դես ենց, հետ գնամ ես, դեղել արդեն որացույցներ, բայց Երևանի տեսարաններով չկար, ոնց որ նայեցի, Բաղրամյանով իջանք մի քիչ ներքև, կանգնեցինք, այս Անելիկ բանկը, սա էլ ահագին երկար ժամանակա, Սովետից հենց անմիջապես հետո, ստեղ ես բանկը վերցրեցին, ու սենց էլ մնաց, այս կողմը Երզինկյան փողոցնա, ընդեղ մի քիչ խորքը եթե գնանք, առանձնատներ կան կառուցված ահագին, այստեղ մարկետ, դեսա սենց շենքա, հիշում եք երևի, Սովետի վաղ, այ Անահիտը հիշում է, ես չեմ հիշում,
լավ ձկան խանութ էր։ Հիմա սենց Միրգ բանջարեղենը, են մեկն էլ տեսակ մարկետ էր։ Ես բարեկամությունը դեպի ներքև, ստեղ սովետի վաղթվա շենքեր են, ես շենքում են, չեն ներսիք ենք ապրում։ Ինձ թվում է ես հինք հարգանիում։ Հինք հարգանիում, հա, ինձ էլ ատենց թվում։ Վերջի տարիները մինչև Մոսկվա գնալ է ստեղ։ Մինչև Մոսկվա գնալ է, Ներսես Հովանեսյանի մասին ախոսքը։ Ես մի փողոցը հիմա կոչվում է Վիկտոր Համբարձումյանի անվան, ու ես անկյունն էլ նայեք առջևում սենց շերտավարակույրներով ու Նոկիայով զբաղացրել են։ Ինձնում է ես հատվածը պատկերացրեցիք բարեկամության փողոցի։ Ողջույն, ստեղի անցումն էլ է առանց սվետաֆորի, ազատ անցնում է ժողովուրդը։ Այդ ոնց են որոշը, չեմ պատկերացնում ճիշտ ասած։ Ամենավատը նախաս գուշացնող լույս էլ չկա ախր։ Այդ շատ վտանգավոր է։ Վարորդները հաճախ չեն իմանում, որ անցում կա, մանավանդ երեկոյան։ Մեկի Կիևյանի վրա շատ վտանգավոր անցում, Մոստին է։ Դե մեր ընկերոջ քրոջ տղային տենց խփեցին ինձ Կիևյանի վրա։ Դե իջնենք, շարնակենք, էլի մի տեղ կանգնենք։ Այս ուղությամբ իջնենք, ընթացքում կորոշենք, որտեղ կանգնենք։ Այսինքն, որտեղ տեղ լինի։ Մի հատ էլ ստեղ կանգնեցինք, Բաղրամյանի վրա։ Դες ինչ մեծ նածտրում կային արել։ Հա։ Մի ամբողջ շենք ունցում լինի։ Հա, գլխին մի հատ էլ շենք են սարքել։ Այն մյուսն էլ հետևից է երևում, այդ գլխին է չի։ Այդ Գայդարի փողոց էր մի վաղթ, հիմա ոնց է կոչվում, մոռացել եմ։ Մի անգամ հիշում ես, Անահիտ, նկարեցին կտեղ իրար հետ։ Հա, բայց Գայդարը ինձ թվում է վերևի փողոցն է, դու սխալվում ես։ Կարող է, այն վախտել էինք անընդհատ շփոթում։ Հետո այդ փողոցի անունը կարդացի, բայց չեմ հիշում։ Ես էլ Կամոյի դպրոցը, ոչինչ, մերոնք կգրեն։ Որը հիմա արգենտինական։ Ես իսպաներեն էլ ա գրած, բայց։ Հլը մի հատ մոտեցնեմ, տենամ իսպաներեն ոնց ա բարի գալուստ։ Այս ոնց ա։ Բենվենիդոս, հա։ Ոնց ա, շարժվում ա կամերան, չեմ կարում լավ տենամ։ Ես մեր մեջքի հետևն էլ, ես կողմի վրա։